Կարդա նրա մտքերը, դա այնքան էլ բարդ չէ։ Երբեմն թվում է, թե սիրելիիդ հասկանալու համար քեզ կփրկի միայն տելեպաթիայի վառ արտահայտված ունակությունը։ Միևնույն ինֆորմացիան ձեր կացաներում վերեածվում տարբեր կերակուրների, երբեմն միանգամայն հակադիր համերով։ Թե ինչու է դա այդպես, կարող են բացատրել միայն գիտնականները։ Փոխմբռնումը սիրահարների միջև պարբերաբար փոխվում է։ Այն, ինչը քո ընկալման պեպիկական դրամա է, նրան անհեթեթություն է թվում, որն արժանի չէ ոչ հրճվանքի, ոչ էլ ափսոսանքի։ Եվ բանն ամենևին էլ այն չէ, որ նա երկաթից է, իսկ դու ապակուպ ես փխրուն սիրտ ունես։ Պատճառը կնոջ և տղամարդու ուղեղի կառուցվածքային տարբերությունն է։ Նշենք, խոսքը ոչ թե դաստիարակության կամ հոգեբանական առանձնահատկությունների, այլ զուտ ֆիզիոլոգիական տարբերությունների մասին է։ Հիմա հասկացար, թե որքան լուրջ է այս ամենը։ Ձեր կոնֆլիկտները պարզաբանելու հարցում կօգնեն մարդու ուղեղի հետազոտությամբ զբաղվող գիտնականների ուշագրավ բացահայտումները։ Դրանցով առաջնորդվելու պարագայում անգամ թեժացող վեճը կարելի է վերածել հերթական քայլի հարաբերություններն ավելի մտերիմ դարձնելու համար։ Իրավիճակ համար 1. Ես գիտեի, որ նա կարևոր հանդիպում ունի, ամբողջ օրը տեղս չէի գտնում, սակայն ընթրիքի ժամանակ իմ տված «գործերդ ինչպես են» հարցին նա հակիրճ պատասխանեց «լավ և վերջ»։ Քո գլխում, եթե անգամ օրը տանցել այնպես, որ եթե լինեի ռեալիթի շոուի մասնակից, այն զրոյական ռեյտինգ կունենար, հոգ չէ, պատմելու բան միշտ էլ կգտնվի։ Զգացմունքներն արտահայտելու համար կնոջ ուղեղը տրամադրում է 8 գծանի մայրուղի, ինչտեղ տղամարդիկ բավարարվում են մի փոքրիկ տարածքով, կարծում է ամերիկացի հայտնի հոգեբուժ Լուան Բրիզանդայնը։ Նրա գլխում, եթե ամեն ինչ հանգիստ է, քո լրակյաց սիրելին առավելի ևս պերճախոսելու պատճառ չի տեսնում, ամեն ինչ կարգին է, միթե սա խոսելու առիթ է։ Տղամարդկանց մոտ, մասնավորապես խոսքի համար պատասխանատու գլխուղեղի կեղևի «պլանում տեմպորալ է» կոչվող հատվածում ավելի քիչ նեյրոններ կան, քան կանանց մոտ։ Այսինքն այդ հատվածն ավելի բարակ է բջջային մակարդակի վրա։ Այդ պատճառով տղամարդն իր հեղինակավոր խոսքն ասում է միայն այն դեպքում, երբ նյութն իր համար կարևոր է։ Ուզական մենախոսությունները նրա ուժեղ կողմը չեն։ Նախքան ծնվելը դուք արդեն տարբեր կերպ եք զարգացել։ Մինչ կանացի հորմոններն աշխատել են քո խոսքի կենտրոնների ձևավորման վրա, տղամարդու հորմոններն ակտիվ աշխատանք են տարել նրա տարածական մտածողության ստեղծման ուղղությամբ։ Իդեպ հենց սա է պատճառը, որ քո ընտրյալն ավելի արագ կգտնի բազմոցի տակ պահմտած լացակումած կատվին, նա ավելի լավ է կողմնորոշվում տեղանքում։ Փոխսիջում, ընդհանուր շահը, ահա թե ինչը կստիպի տղամարդուն խոսել, պնդում են գիտնականները։ Կոնկրետ իրերը նրան ավելի են գրավում, քան կեցության որոգայթները։ Իրավիճակ համար 2. Այնպիսի օր էի ունեցել, թշնամուսել չէի ցանկանա, պետս պարկացել էր վրաս, արդյունքում զրկվել էի պարգևատրումից, մի բռի վարորդ կտրել էր ճամփաս, իսկ նա վիճել էր ընկերոջ հետ և տանը փքվելուց հետո դուրս եկավ օդափոխվելու, այն դեպքում, երբ խիստ զգում էի նրա կարիքը։ Քո գլխում, հոգեկան ապրումների ժամանակ մեզ պարզապես անհրաժեշտ է որևէ մեկի հետ զրուցել, և դա պատահական չէ։ Գիտնականների պնդմամբ կնոջ ուղեղը 2 անգամ ավելի քիչ սերոտոնին է արտադրում, քան տղամարդունը, ինչտեղ սերոտոնինն օգնում է սթրեսի դեմ պայքարում։ Դա է պատճառը, որ կանայք ավելի դժվար են ուշքի գալիս ցնցումներից, այնպես որ անկեղծ զրույցն այս դեպքում լավագույն տարբերակն է։ Նրա գլխում, տղամարդիկ իներտ չեն և իրականում բավական արձագանք հող են, ճիշտ այնքան, որքան դա նրանց թույլ են տալիս ուղեղի մեկ ուրիշի ցավն ընկալելու համար պատասխանատու հատվածները։ Բայց երբ քո սիրելին իրեն ճնշված է զգում, այդ հատվածների ակտիվությունը նվազում է։ Կալիֆորնիացի հոգեբան Մարա Մազերը վստահ է, հենց սա է պատճառը, որ երբեմն մեր հերոսներն իրենց պահում են այնպես, կարծես ընդունակ չեն կարեկցանքի։ Սա պատրանք է, ստրեսի վիճակում նրանք պարզապես չեն նկատում շրջապատող մարդկանց էմոցիաները։ Փոխսիջում, այստեղ մտածելու բան գրեթե չկա, երբ ամպեր են կուտակվում, նա պետք է լռի, իսկ դու պետք է խոսես, ուրեմն թող յուրաքանչյուրը ստանա իր հասանելիքը, մինչ դու մի լավ կբողոքես ընկերուհուդ, նա ուշքի կգա։ Միայն դրանից հետո կարող ես նրանից կարեկցանք և ուշադրություն սպասել և արտասվել նրա ամուր ուսին։ Իրավիճակ համար 3. Ես չէի էլ կասկացում, որ մեր հանդիպումն արմատապես փոխել է թե իմ, թե նրա կյանքը, սակայն ավելի ուշ հասկացա, նա չի էլ հիշում, թե երբ և ինչպես է դա տեղի ունեցել։ Քո գլխում, վերջապես մենք ընդունեցինք, ինչ-որ բան քո ուղեղում ավելի վատ է զարգացած, քան նրա մոտ, մասնավորապես նշաձև մարմինը, մի հատված, որ մասնակցում է էմոցիաների ձևավորման ու մշակմանը։
Կանանց ուղեղնի վիճակի չէ ընդգրկելու իրավիճակի պատկերն ամբողջությամբ։ Այդ պատճառով էմոցիոնալ հիշողությունը կարճում է մանրուկներից։ Բացի այդ, իրավիճակի ընկալման ընթացքում կանանց մոտ ակտիվանում է նշաձև մարմնի ձախատվածը։ Եվ կանայք, թե էմոցիոնալ, թե տեսողական ճանապարով ավելի հստակ ֆիքսում են մանրուկները։ Քո հիշողությունները դրանցից կազմված մի փազլ են։ Դու հիշում ես սրճարանի բաժակների ձևը, զգեստիդ գույնը, վրայի սուրճի լաքան։ Նրա գլխում քո սիրելին գործածում է նշաձև մարմնի աջ հատվածը, ինչի շնորհիվ հիշում է վիզուալ պատկերն ամբողջությամբ։ Նա հիշում է ամեն ինչ ամբողջության մեջ։ Նշաձև մարմինը խիստ զգայուն է արյան մեջ ադրենալինի, հոսք և սրտխփոց առաջացնող ինֆորմացիայի նկատմամբ։ Տղամարդկանց մոտ այն ավելի լավ է զարգացած, ուստի նրանք մտապահում են այն պահերը, որ երբևէ հուզել են նրանց։ Չկասկածես, նա հոյակապ հիշում է այն դրոպեն, երբ դու նրան խելքը հանարեցիր։ Փոխսիջում, ցանկանում ես մտաբերի ամենը, օգնիդ նրան այդ հարցում։ Շարժվիր ոչ թե մասնավորից ընդհանուրը, այլ տղամարդավարի, ճիշտ հակառակ հաջորդականությամբ։ Հրավիրիր նրան նույն սրճարանը և լղոզված պատկերները նրա հիշողությունում կրկին ձեռքը բերեն հստակ ուրվագծեր։ Իրավիճակ համար 4. Դեռ շաբաթվա սկզբին որոշել էիք ուրբաթ օրը ճաշել տանը երկուսով, հետո զանգահարեց նրա մայրը, առաջարկեց իրեն հյուր գնալ և գիշերել այնտեղ։ Նա համաձայնեց, ես առարկեցի ու նա հունից դուրս եկավ։ Քո գլխում ուղեղում տեղադրված է մի փարոս, որը զգուշացնում է, ինչ-որ բան այնպես չէ, խնդիր կա։ Դա կիսագնդերը միացնող նյարդային մանրաթելերի հյուսվածք է, որ կոչվում է կոշտուկային մարմին։ Կնոջ ուղեղի կոշտուկային մարմին աշխատում է շատ ակտիվ, այդ իսկ պատճառով աղջիկները հազվադեպ են խնդիր տեսնելով հարկամարում լռել։ Ինչպես թե նա դեռ համարձակվում է զարմանալ, դու զայրանում ես, ուղեղը ստանում է ստրեսակորտիզոն կոչվող հորմոնի չափաբաժինը, և վուալա, սկանդալը համարյա պատրաստ է։ Նրա գլխում որոշ տղաներ իրոք չեն կարողանում մերժել իրենց մայրերին, բայց տվյալ դեպքում պատճառն այդ չէ։ Տղամարդկանց ուղեղի կոշտուկային մարմինը պակաս ակտիվ է քան կանանցը, մինչդեռ նա չի կարողանում հասկանալ, թե ինչ է ընդհանրապես պատահել, մինչ դու գոչում ես, և նա կսկսի պաշտպանվել։ Փոխսիջում 5 խորը շունչ, և դու արդեն ի վիճակի ես բացատրել նրան, թե ինչն այնպես չէ։ Մի մոռացիր, նա զարմացած է հենց այն պատճառով, որ վստահ է, թե ամեն ինչ կարգին է, դուք միտք էլ չունեիք այդ երեկով որևէ տեղ գնալ։ Իրավիճակ համար 5. Դեռ մեկ րոպե առաջ մենք քննարկում էինք, թե ինչպես ենք մարելու վարկը, մեկ էլ տեսնում եմ, որ նա արդեն տրամադրվել է սիրով զբաղվել։ Ես ձնե թագուհին չեմ, բայց և չեմ կարող վարկենապես այլ բանի տրամադրվել։ Քո գլխում կնոջ օրգանիզմը նույնպես չարաճճի մտքեր արթնացնող տեստոստերոն է արտադրում, սակայն կանանց վրա վերջինիս ազդեցությունը 10 անգամ ավելի թույլ է ընդ տղամարդկանց վրա։ Եվ նախքան սեռական ցանկության համար պատասխանատու հիպոտալամուսը կարծակի սիրուն պատրաստ եմ հրահանգը, կանանց անհրաժեշտ է զգացական և հարմարավետ մթնոլորտ։ Կնոջ համար նախերգանք է հանդիսանում այն ամենը, ինչ տեղի է ունեցել սիրուն նախորդող 24 ժամերի ընթացքում։ տղամարդկանց դեպքում դա ակտիվ գործողությունների նախորդող 3 րոպեներն են։ Նրա գլխում ասենք տղամարդու ուղեղի վերաբերյալ ժողովրդական իմաստությանը, համաձայն որի այն գտնվում է ամենևին էլ ոչ գլխում։ Լկտի սուտ է, հենց գլուխն է օգնում տղամարդուն իրեն մարդական վիճակի բերելու կեցության անգամ ամենավատ պահերին, ավելի ստույգ նույն ինքը հիպոտալամուսը։ Վերջինիս քանակը նրա մոտ 2.5 անգամ ավելի շատ է, քան կանանց մոտ։ Դրանց բջիջների թիվը նույնպես 2 անգամ ավելի է։ Ոնց ես կարծում, ինչի է դա հանգեցնում։ Փոխսիջում, մերսում, այն քեզ կփոխանցի զուգընկերոջդ հուզումը և կոժանդակի կողմնակի մտքերը վանող օքսիտոցինի արտադրությանը, կամ պարզապես շարժումը ուժգնացնում է տեստոստերոնի ազդեցությունը։ Հոգեբանի կարծիք, չափազանց կարևոր է, որ զուգընկերներից յուրաքանչյուրը ճանաչի ինքն իրեն։ Մենք ընդունակ չենք կարդալու մեր սիրելիի մտքերը և մինչև վերջում բռնելու նրա զգացմունքները։ Փոխարենը մենք հասկանում ենք ինքներս մեզ, կարողանում ենք մեզ լսել և արտահայտել մեր զգացմունքները, հենց սեփական զգացողություններն ու վարքագծի մոտիվները, ինչպես նաև բացատրելու ունակությունն են, որ մեզ հնարավորություն են տալիս ճանաչել միմյանց։ Դա թույլ է տալիս զիջումների գնալ, որտեղ որ հնարավոր է, և հետևաբար համաձայնության գալ, և կոմպրոմիսային լուծումներ գտնել անգամ ամենաբարդ իրավիճակներում։ Ուզում ես տեղեկանալ անցած օրվա մանրամասներին, խոսիր մի բանի մասին, որ հաճելի է երկուսիդ էլ,
Հետո խոսքի մեջ հարցրու. Իդեպ, ինչպես ավարտվեց այն չարաբաստիկ խոսակցությունը? Նյարդաբանի կարծիք. Տղամարդու և կնոջ օրգանիզմի նեյրոկենսաբանական և հոգեսոցիալական առանձնատկությունները իրոք տարբեր են։ Դա է պատճառը, որ կանայք ավելի են հակված սթրեսի, ավելի են կենտրոնանում բացասական զգացմունքների վրա, որպես աղետ են գնահատում ցանկացած անդուր իրավիճակ։ Տղամարդկանց համար ավելի կարևոր է ֆորմալ տրամաբանությունը, հստակ պատճառը, հետևանքային կապը, կոնկրետ փաստերը և հակիրճությունը։ Կանանց համար խնդրի էմոցիոնալ զգայական կողմը, մարդկային հարաբերությունների նրբությունները, ինչպես նաև ոչ վերբալ լեզուն, ժեստերը, ինտոնացիաները, միմիկան, հայացքը։ Տղամարդիկ բարերին ավելի մեծ տեղ են տալիս։ Խոսակցությունից եզրակացություններ անելիս, կանայք ավելի հաճախ ուշադրություն են դարձնում ոչ թե ասացին, այլ դրան ուղեկցող ոչ վերբալ բաղադրիչին։ Տղամարդկանց մոտ հաճախ է հանդիպում այսպես կոչված ալեքսիթիմիա, սեփական էմոցիաները բարերի վերացելու դժվարությունը, և միաժամանակ ակնարկներ հասկանալու անընդունակությունը։ Մի փորձիր տղամարդուն որևէ բան բացատրել միայն տրամադրության, միմիկայի կամ ժեստերի միջոցով։ Ավելի լավ է հստակ բացատրես, թե ինչ ես զգում և ինչ ես ցանկանում, և շատ կոնֆլիկտներ կհարթվեն։ Տատյանա Վոզնեսյանսկայա, նյարդաբան, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, նյարդաբանության և կլինիկական նեյրոֆիզիոլոգիայի բաժանմունքի գլխավոր գիտաշխատող։